Bana soracağım. ZDSM sonra Armin'e video çekisi look söylemeye silah benim harazat. Ve sonra sitadırılığım Free Fire'ı. Halen gerek desak. Rating klasiçski unaşna yapmayız. Müz videom yeti du kavak et hingelayk. Este süs ketam. İşpesim hom nobi gel paro. Este yev işpesim hom proy gel paro. Kameran direk. Ուրեմն Ну, շատ լավն Արմենից։ Եթե դուք դնեք լայք, ես դեկտեմբերի 8-ին կգցեմ մի հատ վիդեո, թե ոնց եմ ես հավաքում իմ հավեր սկիները զենքերի։ Ու հետ ենանք ուրենք Մարդիկը բայց կամերային ներբեի վրա բերվում էդ որ նայում էի դինենք ստովկա բայց սենց լավ ձզվաշ եմ նորմալ զենք ունեմ Նանք տենանք հիմա ինչ ենք անում Ուրի օրջան, ես խոստեն նայմ 5 լայքից հետո դուրս կգա, թե ոնց եմ ես նուպ ու պրում Ուրի օրջան, ուզում են ձեզ մի հատ ծրագիր ասեմ, որով դու կարող եք փող աշխատել Ամեն ուղղությամբ դուք այդ փողով ասեք էսի լավ դնեմ, ստեմ եք այմություն չեմ անելու Ուվ կարտեն այդ կանի պեջ Ապտնեմ ստի թումնը Some talky. Oh, I'd love to hear it with this one. Boy, hop it. Niara. Love, not name half. We jump me as name. Ու ժորջը արդեն վիդյոն նայացրեցի, դրել եմ կարտայի տակ, մնացը ինչ-որ պետք հանգստում կայի ապցը շկայա, դրել եմ ես զենքերի բայն մոտ, ամ ձել հարմալն են չանում ուղը չում ճոգնակի լավա թե ոտ մեկ էլ էսի էսը կբերեմ եք ճոսկան Չասիրի ժողովուրդ Ավ ճանտը մինչ անեմ Հիմնա գնացին նոտրոյկը հաբ
Det som var skuldrene mine, så det var bra. Jeg er ikke snart, men jeg kan ikke ha på hodet som går. Եթե դուք սիրում եք սենց վիդեոներ նկարեմ, այն անպայման ասեք, իմ դեմքը էլ ցույց կտամ։ Ես նաև կբացեմ մեկ ուրիշ կանալ, որում կլինեմ մենակ ես։ Անպայման դրեք 5 լայք եւ ես հաջորդ վիդեոմ։ Եվ ես հաջորդ վիդեոմ ցույց կտամ, թե ինչպես եմ ես երկրի ես նոբի կերպարում և պրոյի կերպարում, ավազենք վերև, վազեցինք, ակեի, որ անջատում եմ, բանին ասում դրամար եմ անջատում, կարմ ես ձեները իրանց մոտի անջատեմ, մենակ որ դուք ինձ լսեք, դենց էլ կարամ, եթե դուք կոզեք ասեք, դենց անեմ, որ ուրիշ ձենը չտեսեմ, որո, դենք են ենք տրանք, այկ հազեր կանց հատում են ժող, հրի, շիտերնում, մին ուրն ձենը պետ, Ale je to chodí po jíst parky, no to je trilo lava, že měre. Ura. Ura, nic chví. No je to jen dřevo, veď měnk. Veď jste hlav taky škarel, já. Jste mi ještě viděl na karel. A jmenu oč, chpěn. Իյա, օրանժից օրանժ, ոչ թե վիվասելից, աղպրոս հետի, ուր են դրանք, հար այն որ խպամ եք, դեկիք եմ էլ ես ես խպեմ, այն նապի, ու բնել իստեղ սաղ, ակե ձեշի վերաբերվում, ես նուբերին, ես որ հետ ես խաղում եմ, բեց չեն կարայինց խպեն, այդ նուբերի Հաղով վերջում հակայնա, որդև վերջում հնարավոր է, որ պարձեր պաշտոնի մարդի կելն է, որ չուզենան է հատպաշտոնի։ Դենց էլ նայն ես է, որ պարձեր պաշտոնեմ դարնամ, իմ իսկական սայտով։ Թողում եմ մնա չեմ ուզում էլի բանում է, Ի դեպ կասեմ, որ պերսոնաժները Ես ուր ամպայց բայն մեկ ուրախ լպոխնք դոնպեին գմնա հրացիսը միշտ իդենք կաղողա
Երբ զենք ունեք առասկով անպայման կարդացեք ինքը ինչ ուժ ունի, թե ինչ տեսեք որն ավելի շատ, որն ավելի քիչ, բայց դե մարդ կար է, բայց ուրա։ Անդ տեղափոխվում եմ երևի ձեզ հետ հարմար չի լինի։ Շատ եմ դուրս է։ Պարկած եմ խոմ։ Ոչ աշկային արետ, դենոսի տող ում արեց։ Երբ շատ երկր տեվի վիդյան։ Ուսնում է գրուպը արդեն։ Ու մորդ։ Ուրու։ Սով է դեսի։ Կայլում է չի ասում։ Եմ տարջորձը վզնում, եմ պենգի դեմի արկեր պշատ ատանում ուրոն, եմ տարջորձը, բիս դեմ պենգն էր առագաղթում, ես որ ապերիք են չկարկար ինձ խպես։ Հլկան նաշնայախութնեք եմ ինձ որ դիմացեք, լավ ընալնել ուրի դեմ, եթե կուզեք ես կնայմ նաև երկի տակ ու եթե ծնկանք ես ինտրո էլ կդնեմ, ում որ սենց ասինք բերմը, ասինք են որ սնայպերը խպումա ու որ նաբերմի տենց պաներ եթե ուզենակ, ու պայման կանեմ հատուկ ձեր համար։ Իհարկե եթե դուք լինեք պատպիսկա և դնեք լայքեր։ Հատ պարկեցի, ով եմ ու եմ պեին, միատ նենպես որըք չկա, հավա տոպ տասեր ուսկ ընգնենք, եթե ընգնենք, հետումնը, ես է, ես էր մետ իսկական յութուբերը, որին դուք ուզենեք տենեք, թե ով է իրական խոմ, ավնա արմենը, լավ, կոնե հիմա մի կերարը վիդեոյի վաղ ձենը չ բայց ձելը մի ռոպես տեղ ինչ-որ թվում որ մարդ կա, ես բատար կա պիկել, սպասեք ավելնով նայք, որդև պիկում հնարավոր չի մարդ չլնի, ինչ սանց ինչ տոսը ժիվի ուբիտը դվա, այսկեն երկու կիլ տոսը ողջ, արբայց ուր են այդ ողջ արները, ողջ արները, ճիշտ ոչ խարները, մար չկա, յոթ հատ ապտեք մի հատ բոմբ, դիպլինի, ոչ, պետ ինչի սեր պետք է դել չջոգի, ապոնենք մեկը կավերջանը մեկը պետիշ, իսը դուք հաստատում։ Լայք եք Ջոզեֆին։ Հնձմն լայք եք Ջոզեֆին, բեց ինչ հոնմ Ջոզեֆին։ Սա որ խպ։ Հես չեն խպեք ես, որ բազի արա։ Հապշը չեն խպեք։
Հնագ եսեմ մարդապետ։ Լավում ձեր կյանք։ Նոր կյանքս հինգատար է, այլ ճիշտ խփել են, խփին բայց չմեր։ Այլի ապեմ։ Հապեց ստե պետք է ավյուպաս էլ կայի մոտ, ավյուպաս էլ կայի մոտ։ Կոնե։ Կոնե ավյուպաս էլ կայի մոտ, պետք է մարդ էլներ, ավ մարդ չէ։ Հակարակորդ, նայց հակարակորդ չէ, դշնամ։ Ուշիմ, եթե մարդ չկա, իմ համար ֆրֆրը։ Ստերում եմ ուպես, ստե մարդ։ Դաժը երկու։ Հավ ստոպ տամ ժող, որ հաղթեմ, որ եվ վիդյոն երկար չտերի, եվ ենեմ նարդները խոտնիք է։ Ուջ որջան հենց նոր բույա արեցի։ Բույան։ Միմը խաղում ենք մենք։ Եմ ոտի անեմ։ Լավ։ Լավ մտնեմ խաղ, վիդյոն կմիասնեմ։ Ուջ որջան խաղը բերեց, իմա խաղում եմ, նարդ նոր ախոտնիք։ Չվ դու գիտեք նաշնում խոտի գտա։ Նույն խաղն է, նույն լողիտ։ Ոյքիք զենքերի դարպեցունում, մենակ ավեմ է, միշտ էլ մա ավծիք, ավեմ, պադրոն, այդ ոչ պրոնի անում, ոչ պրոնի անում, ոչ պրոնի անում, ոչ պրոնի անում, ոչ պրոնի Քիչ համնաց է մեր իդեի ավարդին, վերջապես գանգստանում։ Կնարը։ Սեր ուժում։ Սու կադր մի մտի։ Կնայնքում։ Ալա ալշկային տարելի։ Սերը խոսես։ Դեսեք հեսա համբալը։ Կիշտ համբալի ճուտը թող են։ Սիրական ես են շեմ ինչ ուզոր, ասում արի կրմենք։ Հնգել եմ անակալի։ Ու բողթուս բերես չկը բողթը չէ տեղում մնալի է։ Այս էլ ունեմ ավեմ հարայի։ Լավ ժողջան, այսօր մեր վիդյոն, այսքան էր ստեսյուն, շնորհակալություն դիտման համար։